Ամեն դեպքում պետք է հարցս նաև որոշակի առումով կապ ունի թեմայի հետ, կարծում եմ այն կոնտեքստում, որ դուք նշեցիք քաղաքական քննարկումներ ընդեղ ավելի շատ տեղի ունեցան կամ տեղի ունեցան նաև քաղաքական քննարկումներ, ամեն դեպքում նորից Թուրքիայի հետ հարաբերությունների համատեքստում պարոն Պապոյան, նաև որպես վարչության անդամ, եթե տեղեկություն ունեք, քանի որ Թուրքիայից այս օրերին հնչում են հայտարարություններ հարաբերությունների կարգավորման հետ կապված, ես կուզեի հասկանալ, քանի որ կա պայմանավորվածություն կողմերի միջև, մինչև ամռան սկիզբը բացել սահմանը ցամաքային երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագիր ունեցող անձանց համար, այս պայմանավորվածությունը կա, բայց սրա ֆոնին այս ընթացքում հայ-թուրքական հարաբերություն, հնարավոր հարաբերություններում այս կարգավորման համատեքստում տեսնում ենք ինչ գործընթաց է, պաշտոնապես հայկական կողմը տեղեկացվել է, որ այս պայմանավորվածությունները չեղարկված են, սրա հետ կապված որևէ տեղեկություն այս պահին հայկական կողմին փոխանցվել է, հաշվի առնելով նաև այն, որ Թուրքիայի արտաքին գործերի նախարարը նշեց, որ բանակնացին փոխանցվել է դժգոհություն, նաև ինչ-որ պահանջ, ինչպես իրենք ձևակերպեցին, շնորհակալություն, կխնդրեի ամեն դեպքում անդրադառնայիք հարցին, որովհետև այս օրերին այս հարցը քննարկվող հարց է, շնորհակալություն։ Տեսեք, պաշտոնապես ես գոնե տեղեկություն չունեմ որևէ չեղարկման կամ չչեղարկման վերաբերյալ։ Այստեղ մի շատ կարևոր հարց կա, տեսեք, մեր ներհանրային կյանքում շատ է քննարկվում, որ արդյոք Հայաստանին ձեռք է տալիս բացվի հայ-թուրքական սահմանը, թե ոչ։ Եթե Հայաստանին ձեռք չտա հայ-թուրքական սահմանի բացումը, եւ դա ձեռք տա Թուրքիային միայն, Թուրքիան հայ-թուրքական սահմանը կբացի 5 վայրկյանում, որովհետեւ Հայաստանը Հայաստան-Թուրքիա սահմանը չի փակել, Հայաստանը Հայաստան-Թուրքիա սահմանը միշտ բաց է պահել, Հայաստան-Թուրքիա սահմանը փակել է Թուրքիան, որովհետեւ դրանով Հայաստանին տնտեսապես ճնշում է, եւ դրա մասին իրենք երբեք չեն թաքցրել, եւ դրանով իրենք աջակցում են Ադրբեջանին, եւ դրա մասին երբեք իրենք չեն թաքցրել։ Սա ինչ է ցույց տալիս, որ այն նարատիվը, որ հայ-թուրքական սահմանի բացումը Հայաստանի համար ինչ որ ապոկալիպտիկ հետևանքներ է ունենալու, պարզապես ծիծաղելի է, պարզապես ծիծաղելի է, եւ դա որևէ առնչություն չունի իրականության հետ։ Հայ-թուրքական սահմանի բացումը բերելու է Հայաստանի տնտեսական զարգացման, բերելու է աշխատատեղերի ստեղծման, բերելու է բիզնեսների զարգացման, բերելու է հարկերի ավելացման, բերելու է մարդկանց սոցիալական վիճակի էական ավելացման, եւ բնականաբար Թուրքիան, որպեսի աջակցի Ղարաբաղյան հարցում Ադրբեջանին, հայ-թուրքական սահմանը փակ է պահել երկար տարիներ, եւ դա իրենք չեն թաքցրել, սա իրենց գնահատականն է, եւ այսօր էլ նորից եմ կրկնում, եթե Թուրքիան իմանա, որ հայ-թուրքական սահմանի բացումը Հայաստանի համար վնասներ էր լինելու եւ իրենց համար միայն օգուտներ, բնականաբար կբացեր։ Սա ջախջախում է պարզապես այն թեզը, որ հայկական քաղաքական դաշտում վայ քաղաքագետներ եւ վայ տնտեսագետներ եւ վայ ինչ որ շրջանակներ անընդհատ այդ թեզը առաջ են տարել, ինչպես կարող է Թուրքիան իր տրամաբանությամբ Հայաստանի հանդեպ սահմանը փակի եւ Հայաստանին տնտեսական պատժամիջոցի ենթարկի, բայց մենք դրանից ուրախանանք եւ ասենք, հա, դրանից մենք օգտվեցինք։ Սա աբսուրդ է, կներեք, այդ թեզը դա հիմարություն է, եւ բնականաբար այսօր ես կարծում եմ, որ իրենք դա հասկանում են, որ դա մեզ ձեռք է տալի, եւ փորձում են ամեն գնով ինչ որ պահանջներ միգուցե ներկայացնեն, առիթ փնտրեն եւ այլն եւ այլն։ Այստեղ սրա մասին է խոսքը, եւ ես կարծում եմ, որ առանց նախապայմանների հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը մեր օրակարգային հարցն է, մենք դրանից չենք շեղվում, դա Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության հիմնադրույթն է, եւ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը վարում է Հայաստանի Հանրապետության վարչապետն ու արտաքին գործերի նախարարությունը, հետեւաբար հարաբերությունների հետ կապված այն ինչ որ մենք անում կամ խոսում ենք, մենք պետք է դիտարկենք վարչապետի եւ արտգործ նախարարության հարաբերությունների հայտարարությունների եւ գործողությունների կոնտեքստում, ոչ ավելին դրանից։